Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման բժշկի մոտ, մի խոսքով, գնացինք առաջ. Սմա բժշկների գործադուլի արդյունքում մահացությունը նվազել է 25%-ով. Սմա խմում եմ բժշկական սպիրտ, ուտում եմ բժշկական երշիկ, բայց առողջությունս գնալով վատանում է. Բժիշկ, դուք համոզված եք, որ գազար ուտելուց տեսողությունս կլավանա, ասմա, իհարկե, դու միջև հիմա ակնոցներով նապաստակ տեսել ես։ Ասմա, մեկը սաղ ճանը ջարդս գնում է բժշկի մոտ, ասմա, բժիշկն ասմա, հա, ավարիայի տակ ես ընգե, ասմա, չէ, սովետական շկաֆի մեջ փռշտացել եմ։ Մը մեկ է թումա խիրուրգի մոտ, ասում է բժիշ ջան, ակաժներս ցավում է, այս բժիշկ ասում է, բեր կդրեմ, ասում է, լավ չես, ես ասում եմ ցավում է, դու ասում ես կդրեմ կցեմ, ստեղ են ջղայնացած ոպշում հլում է սրա մոտից, գնում մտնում է թերապևտի մոտ, սաղ պատմում է, էլ ես խիրուրգի հետ ինչ խոսացի, ինչ արես, թերապևտ ասում է, արա, դրան ղասաբ են, արա, ինչ տենում են, ասում եմ, կդրեն կցենք ոպշում, ասում է, արի, ես ես քեզ մի հատ տեղ կտամ, խմի, երկու օր հետո ինքն իրան կընկնի ակաժներդ։ Մի հատ կնիկ ծխելուց ալում մեկը գալի մոտիկանում, ասում է, աղջիկ ջան, եթե քո մասին չես մտածում, գոնե այդ երեխու առողջության մասին մտածի, արա, ասում է, դե զզվծրիկ, ես հղի չեմ, ուղակի չաղ եմ։ Ասում է, դեպք Հոլանդիայում ծննդատան մոտ, ասում է, հա, բժիշկ տղա, յա թե աղջիկ, ասում է, լսեք, ինչ եք վրազում, չափազ գդառնա, ինքը գորոշի։ Մեկ է թումա բժշկի մոտ, ասում է, բժիշկ ջան, սկլերոզ ունեմ, ես բժիշկն ասում է, ինչ ունես, ասում է, կնիկ ունեմ, երկու երեխա ունեմ, թորնիկ ունեմ արդեն, ասում է, բժիշկ ջան, բայ հիմա ինչ պիտի անեմ ես ես հիվանդությանս դեմ, ասում է, չգիտեմ, ես էլ դասին բացակա եմ եղել։ Բժիշկ, ես շատ աղքատ եմ, ուտում եմ բորբոսնած պանիր, խմում եմ ժամկետնած գինին, վարում եմ մեքենա առանց տանիքի, հեռախոսս էլ կնոպկա չունի։ Ասում այս տարի լավա, բերքը սաղ տղայա։ Ասում տիկին, իսկ ի՞նչ գանգատներ ունեք, ասում ոչ մի գանգատ էլ չունեմ, ես ուղղակի երեք երեխաների մայր եմ, եկել եմ ստեղ մի փոքր պարկեմ հանգստանեմ։ Մեկը մտնում է ապտեկա, ասում ապեր, կնգա վիագրա ունեք, ասում անգեր, ոսկու խանութը կողնած, հավը տանեմ։ Կնիկը մարդու խնդրում է, որ գնա իր սիֆիլիսի անալիզների պատասխանները վերցնի, ոբշում, այս մարդը գնում է պոլիկլինիկա, ասում է, բժիշկ ջան, բարև ձեզ, եկել եմ կնոջս անալիզների պատասխանները վերցնել, էլի, այս բժիշկն ասում է, ցավը տալը, մի քանի օր առաջ ուժեղ քամի եղավ, այս սաղ թղթերը խառնվել է, կնգած սիֆիլիսի անալիզները խառնվել է մեկ ուրիշի սկլերոզի անալիզների հետ, ասում է, բա բժիշկը, բայց մի ինչ ենք անելու, ասում է, ցավը տանեմ, քել լուրջ է կնգած վեկալ տար անտար, բաստո, եթե հետ եկավ, հանգած մատով չկպնես։ Ասում է, սա ստոմատոլոգիայի սպասասրահն է, ու հուսով եմ, որ ոչ մի գինեկոլոգ չի որոշի նույն կոնցեպտով վերանորոգի իր օֆիսի սպասասրահը։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։